եւ ցավոք սրտի չկարողացան վերադառնալ։ Այդպիսի պայմաններում միակ ճանապարհը վերարտադրության սահմանադրության փոփոխությունն է, որին եւ մենք իրենք փորձում են գնալ։ Դիվայնացվի ներկայնած վերջին հույսը։ Թեսերունները մեզ հիշելու են, որ միջազգային հանրության մոտ շեն իմիջով կարծում եմ սա է հիմնական բռնազավթեց կրկնում եմ մեր այսօրվա պայքարը առաջի հերթին լինելու է հենց այդ սոցիալական արդարության համար, ազատ տնտեսական մրցակցային դաշտ ունենալու համար, մեր արժանապատիվ ապրելու իրավունքի համար։ Բոլորս դեպի պայքար, այլ ճանապարհ չկա։ Նման դեպքերում նվնվալը եւ հենց նույն հանցավոր ռեժիմին ուղված բողոքը բացարձակ անիմաստ է։ Միայն հոգեբանական պատերազմի մարտահրավերի ընդունումը եւ պատասխան էլ ավելի հզոր ճնշումն է, որ կարող են լինել իմաստավոր։ Իսկ սա նշանակում է քաղաքացական անհնազանդության լայնածավալ կիրառում։